Ժաննան եմ, մենք ամբողջ ընտանիքով տուժել ենք Հելլոբիթ հարթակից, 6 հոգի, յուրաքանչյուր հազարական դոլարներ դրել էինք, որպեսզի օգուտ ունենայինք։ Մեզ Հելլոբիթի մասին իմացել էինք մեր ծանոթ բարեկամներից, որոնք եւս տուժել էին։ Ինչպես է այս մեխանիզմը աշխատում, ինչպես ստացվեց, որ գումար ներդրեցիք ու հետ չստացաք։ Դա տելեգրամյան ալիքներ կային, որոնց միջոցով գալիս էին կոդեր, այդ կոդերը դնում էինք Հելլոբիթի հավելվածի մեջ։ Ժամեր կային հստակ, ժամերին մտնում էինք, կոդերը հավաքում էինք, օրինակ, եթե ներդնում էինք այդ պահին 10 դոլար, օրինակ 5-ից 6 դոլար շահույթ էինք արդեն ունենում։ Այդպես 3 խաղ, օրինակ, մի 15 դոլար օրական գալիս էր, եւ շահույթը մեծանում էր, արդեն օրինակ 10-ի փոխարեն ներդնում էինք 15, 15-ից գոնե էլի 10 գալիս էր, այդպես 3 անգամ 10 դոլար շահույթ էինք ունենում։ Շահույթ չունեցաք։ Երբ Հելլոբիթը պայթեց, երբ սկսեցին նորություններ տարածվել, որ չեն կարողանում գումար կանխիկացնել, մենք եւս փորձեցինք, չէր ստացվում, այդպես իմացանք, որ արդեն ամեն ինչ կորցրեցինք։ Իսկ ընդհանուր Ասելիքներ ունեք։ Մեր տան անդամներից մեկն էր կանխիկացրել, առաջինը ինքն էր մտել հավելվածի մեջ, երբ տեսանք, որ լինում է կանխիկացնել, ամեն ինչ ոնց որ ռեալ է, հա, արդեն մյուս անդամներով եւս մտանք։ 10 դոլար։ Չէ, 10 դոլար գալիս էր մեկ կոդից, կոդը գալիս էր օրը 3 անգամ, մեկ կոդից 10 դոլար օրինակ, այդպես 3 խաղ, 30 դոլար օրինակ մոտավորապես գալիս էր։ Մեկ օրում։ Մեկ օրում։ Իսկ մեկ օրում եք կանխիկացրել, ուրիշ օրեր։ Չէ, պետք է 1000-ը լրանար, նոր կարողանայինք կանխիկացնել։ Մոտավորապես 40 օրում, 35-ից 40 օրում լրանում էր այդ 1000-ը եւ կարող էիք կանխիկացնել։ Երբ մեր տան անդամներից մեկը կանխիկացրեց, տեսանք, որ ստացվում է, մյուսներս եւս գրանցվեցինք եւ չհասցրեցինք կանխիկացնել, այսպես ասած։ Հիմա ինչ սպասելիքներ ունեք քննչական կոմիտեից, դուք եւս հանցագործության մասին դիմում ետմուտքագրման միացել եք։ Անպայման, հա, դիմում գրել ենք, բոլորս գրել ենք, պարոն Կարագոզյանի գլխավորությամբ, հավատում ենք, որ արդարությունը կվերականգնվի, տուժած քաղաքացիների գումարները ետ կտան։ Բայց այստեղ դուք եղել եք հանդիպման առհասարակ, հա, այս ընթացքում եւ ինչ պատասխաններ են տվել իրավապահները։ Շատ նորմալ, ադեկվատ ընդունել են, քննիչ մեզ հարցաքննությունը վերցրել է, նորմալ պատասխանել, շատ նորմալ։ Սպասում ենք, որ արդարությունը կլինի եւ գումարները ետ կտան։ Քանի որ նաև այստեղ հավաքված քաղաքացիներից մեկը, տուժած քաղաքացիներից մեկը քիչ առաջ ասաց, որ օրինակ իրեն ասել են գլուխը տուր այդ ժամանակ, այսինքն ձեզ Պարոն Կարագոզյան այդ պահին չկար, հիմա նա մեզ համախմբում է, ինձ թվում է իր գործոնն է, որ գործը առաջ է գնում, այսպես ասած։